Ասալ Հովանես Բլուզնը, որ ողնլվայի օրը իր խրագը գարտացի, շատ գեղեցիկ խրագ մսիրո մասին, նույն այդ մարդն է, նույն Վարդապետը, եւ սրբոց խոդ աճարագած, այսինքն խոդ ուդող սուրբեր, հիսե խուսափող սուրբեր, չեմ ասել, որ ով որ միս չուդեր սուրբ է, ես ալ խուսափի միսեմ, բայց սուրբ չեմ, բայց ուրեմն այս Հովանես Բլուզ Վարդապետը խոդաճարակ սուրբերուն այս շարականը կրած է, որուն խազերը նույնն են սուրբ ներսես շնորհալվող Որս Խորուրդ Կոկալստյանը շարականին, եթե երկրորդ, երրորդ եւ չորրորդ դողերը նկատի առնենք, բայց յուրաքանչյուր դա առաջին դողը տարբեր խազեր ունի, այսինքն Հովանես Բլուզ Վարդապետը Եղանակ մոհորինած է, որ առաջին կարորդը նոր է, մնացյալ մասերը շնորհալի եղանակին կհետևին։ Եվ առավելի բարդ եւ հետաքրքրական այսպիսի բարականեր կան, օրինակի համար ցույց տամ, ասիգա շատ սիրված Վարդանանցի օրը իբր մեղեթի ալգերքվի, մանգունք շարական մնե, արիացյա, Հոգելույս դեր Վասկենավակ քահանասանդունիի բզդիկ քրբանի դեդրագը ինքը ինձի փող տվավ, ձերքովս ընդորնակած եմ եւ երկած եմ։ Հետաքրական թրվակ մը գա այս շարականի մասին, եթե ինձ գարտնեք, պատմեմ ձեզի։ Հոգելույս Զարեֆ Սրբազան տամփանական մը կրած է երջանկային շարակ Զարեֆ Կաթողիկոսի մասին, թե շատ հմուտ շարականակետեր եւ շարական գսիրեք։ Եվ իր գատողիկոս լալեն ետք, անտիլյասի մայր դաճարը, Վարդանանցի օրով, թպրաբետը նոթաները մործեր է բերելու, և չանացեր է ձուր շիտակ հարմարցնելու հիշածին չապ, և չէ հաճողած, և երջանկայի շատակ Զարեֆ գատողիկոսը պարգացեր է, և ինքը իր հսկա համբ ծայնով, սկսեր է երկել, սկիզբեն մինչև վերջը անսխալ։ Այս շարականի մասին է նսվածը։ Բակնությունը կիչ-որ ավելի հարաճացնեմ, որովհետև ավելի հետաքրական մտարնամ։ Եվ ասկե դասը գալի առաջ, երբ Ամերիկա Սուրբ Ներսես ընձայարանը հրավիրված է երթալու, շատ պապակեցա, որ Գրիգոր Պիդեջյան ամնով նախին Անտիլյասի Վարդապետ նկար, որ շատ հիանալի էր աշխատել և երաժիշտ էր։ Եվ ես իմ աշխատանքներս, որ կգադարեի, կուզեի, որ իրեն պես մեկը մեմնայի իմ ըրածներուս վրա, և ինձի ասե, չլնաթե դրամապարական սխալներ մը ըրածնամ, որոշ կարևոր նկատողություններ մորցած կամ անտեսած ըլնամ, այսինքն իմ ըրածներս բոլոր սխալ ըլնամ, կամ մյուս կողմն է գտնա ինձի ասե, որ ասկու բոլոր ըրածները արդեն ամենամարդ չիդե է ձեր ըրածը պակաս, այսն ավերորդ համն է, ուրեմն շատ խնդրեցի, եթե կարելի էր Ամերիկա եղած ադեմս այդ մարդուն հետ հանդիպի, և մասնավոր գարկատություն մի եղավ, և մարդը թեև սրդի դակնամներ ունեցած էր, և ուծունը անց էր, և իր դիվինը չէր ուզեր, որ հոգնի, բայց զինքը օտոյով պերին, և ասին, որ գես ժամը համար պիտի նստիկ, պիտի խոսի, ես ժամ չէ, ամբողջ կեսրևը չխոսեցանք, ընդրիկի ալմնաց և շարանագեցին խոսելու։ Բայց իրեն ասի, որ դուք արդյոք ադանադես եղած եք, երբ այս պատահարը եղած է, գարձեմ այն դարիներում գրնալա, երբ դուք Անտիլյաս էիք։ Ես էի, ամիգաս, ես էի, նոթաները մորցած, գարձեցի, որ Գևորգ Քանդահարյանը պիտի բերե, Գևորգն ալ ենթադրեց, որ ես բերի, միասին մորցեցինք, չգրցանք, բայց այնպիսի հպարտությամբ ասամ ես էի, և կհասկանամ, ինչ որ հիանալի մարդն էր, Աստված հոգին լուսավոր է, հիմա մեր հետը չէ, բայց շատ օգնեց այդ մարդուն հետ խոսակցությունից, և հետո գավի մեջ մնացի, ուրեմն սա շարականն է, նյութիս վերադառնալու։